COVID-19-ն ով պայմանավորված հանրապետությունը մարտից դադարեց նաև թանգարանների գործունեությունը։ Միկոյան եղբայրների թանգարանը նույնպես անցավ հարկադիր պարապուրտի։ Արդեն սեպտեմբերին գործունեությունը վերսկսած թանգարանը հիմա այցելուներ է ընդունում միայն հանգստյան օրերին։ Հիմնականում ընտանիքներ են գալիս, եւ որքան էլ թանգարանի աշխատակիցները փորձում են տարբեր հարթակներում գովազդել ու հանրայնացնել թանգարանը, եւ նույնն է այցելուների թիվը փոքր է։ Փորձում ենք համացանցի միջոցով մեզ գովազդել, հնարավոր, չգիտեմ, խմբերում, այդպես հարթակներում եւ Հայաստանի եւ Վրաստանի տուր կամպանիաների գործակալությունների հետ եղել են եւ բանակցություններ, եւ այցելություններ, եւ զանգեր։ Տուր կամպանիաներից շատ խմբերով այցելություններ ունեինք, բայց քանի որ այս ընթացքում փակ էր, ու նաեւ ոչ միայն մենք չէինք կարող աշխատել, այլ նաեւ տուր կամպանիաները։ Տեղի զբոսաշրջային խմբեր էլ թանգարան չեն այցելում, համավարակով պայմանավորված չեղարկվել են նաեւ դպրոցականների այցելությունները, ուստի թանգարանում տարին պասիվ ու անարդյունավետ են համարում, բայց ֆինանսական խնդիրներից ու աշխատակիցների կրճատումից հուսափելու ելքը գտնվել է։ Նշենք, որ թանգարանի կառավարումն արդեն մի քանի տարի հանձնված է Looking Forward հիմնադրամին։ Ֆինանսական առումով մեր հիմնադիրը Անդրեան ինքը շատ մեծ մարդասիրություն արեց, որ այս շրջանում տուրիզմի, իհարկե գիտենք, որ տուրիզմը ամենատուժած ոլորտն է այս կորոնայի հետ կապված, ինքը շատ մեծ մարդասիրական քայլ արեց այն առումով, որ իր բոլոր աշխատակիցներին պահեց, ոչ մեկի չազատեց աշխատանքից, ի տարբերություն շատ մեծ բազմաթիվ տուրիստականների, ու ինքը շարունակում է ֆինանսավորել, իսկ մենք էլ մեր կողմից շարունակում ենք, փորձում ենք ավելի ու ավելի մարդկանց ներգրավել, որպեսզի հիմա հայ այցելուներ ունենանք որոշակի։ Ալավերդու համայնքապետարանի եւ Looking Forward հիմնադրամի միջև համագործակցության պայմանագիրը վերականգնվել է 2019-ի հունիսին, որն ավարտվում է այս տարվա վերջին։ Նոր պայմանագիր կնքելու հետ կապված պայմանավորվածություններ կամ քննարկումներ առայժմ չկան, հատկապես որ տարին բարենպաստ չի եղել։